երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանն է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացներ, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Թող Աստված այսօր էլ մեզ օրհնի եւ իր շնորհքի խոսքերը բացի մեզ համար, պատահական չի, որ Սուրբ Գիրքը հենց իրեն հենց ասած ավետարանը անվանում է շնորհած ավետարան։ Այսինքն դա նախ իրոք պարգև է մարդկությանը, եւ երկրորդը դա մարդկության բերում են Աստծո նվերներն ու օրհնությունները։ Ցույց է տալիս ճանապարհը, որով մարդը կարող է իր անարժան լինելով հանդերձ արժանանա Աստծո հավիտենական օրհնություններին, որ Աստված նրան ընդունի, ների, սրբի, փրկի հավիտենական կորուստից, որ Աստված նրան իր ժառանգորդն ու որդին դարձնի։ Սա բոլորը նվերներ են, այսինքն եթե մեր արժանիքին նայենք, մեր գործերին նայենք, սրան արժանի չենք ոչ մեկս, բայց շնորհած ավետարան է մեզ տրվել, որ շնորհք մեր վրա բերի, այսինքն Աստծո ձրի նվերներ, որտեղ հաշվի չի առնվում ստացողի արժանիքը, որտեղ դու արդեն քեզ չես նայում, այլ Աստծուն ես նայում, որտեղ այդ խոսքը այդպիսին է, որ ոչ թե, ասենց ասած, մեր լավ լինելու պատճառով այս բանը, այն բանը Աստված պիտի շնորհի, այլ Աստված իր որդու պատճառով, լավի պատճառով, լավագույնի պատճառով, Քրիստոսի պատճառով պիտի շնորհի։ Սա մեծ ողորմություն է մեզ համար, որտեղ ով համարձակություն կունենար մոտենալ Աստծուն ու իրեն նայելով Աստծուց մի բան ուզեր, սպասեր, ակնկալեր, համարձակ ասեր կտրվի, ոչ մեկս, որտեղ մեր խշմտանքը հենց, մեր գործերը մեր դեմ էին, ասենց ասած մեր հիշողությունը մեզ պիտի տկարացներ, երբ որ մենք հիշենք, թե ով ենք, ինչեր ենք արել, ինչ կյանք ենք ապրել այդ Աստծո առաջին, բայց դեռ մեզ հույս է տալիս։ Հենց ավետարանով սա է մեզ ասում, որ համարձակ մոտեցիր ինձ։ Ես քեզ օրհնել եմ ոչ թե դու ով ես, այլ օրհնել եմ սրա համար, թե դու ինչպես ես վերաբերվում իմ որդուն, Հիսուս Քրիստոսին։ Շնորհիվ Քրիստոսի, որ դու ընդունես, որ այդ անունը հոժարվես քո վրա կանչվի, նրան նայելով քեզ հասնում է ամեն աստվածային օրհնություն։ Նվերներ Աստծուց, այն էլ հավիտենական նվերներ, որ մարդը ոչ մի գնով ձեռ չեր բերի, փառք լինի Տիրոջը սրա համար։ Այսօր մենք այդ շնորհքի ավետարանն ենք լսում։ Այսինքն իրոք մի հնարավորություն է մեզ համար ստեղծվել, որպեսզի մոտենանք Աստծուն եւ օրհնվենք Աստծուց։ Փառք լինի Տիրոջը։ Եվ ուզեմ ես այսօր ուշադրություն դարձնենք հետեւյալ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անձի հետ կապված, երբ որ Տերը երկրի վրա էր, Աստվածանից եկած ուղարկված որպես մի մարդ սովորական ամեն ինչով, այսպես ասեմ, արտաքինով, մարմնով, մարմնի տեսքով, ամեն ինչով մեզ նման մեկն էր, մարդ էր, երբ որ նա գործում էր երկրի վրա, տեսնում ենք, ուշադրություն ենք դասում, մարդկանց համար դժվար չէր ընդունել, որ ինքը իրոք իրանց նման մարդ է, բայց շատ հաճախ վեճը, կռիվը, խոսակցությունը Տիրոջ հետ կա այս թեմայի հետ էր կապված, որ Տերը չէր ուրանում իր անձը, իր ով լինելը, որտեղ ինքը Աստվածանից երկնքից եկած էր, սովորական մեկը չէր, նա Աստված էր, որ մարմին ստացավ եւ երկրի վրա եղավ մարդ, որի մեջ բնակվում էր Աստվածային ողջ լիությունը, կատարյալ Աստված մարմնի մեջ, եւ նա չէր ուրանում սա, նա խոսում էր, նա ներկայացնում էր, հենց սա էր դժվար շատերի համար, որ ընդունեին։ Շատերը մոտենում էին Քրիստոսին, ասում են բարի վարդապետ, այսինքն ընդունում են, որ ինքը Աստծուց է, Աստծո խոսքեր է սովորեցնում, Աստծո իմաստություն ունի, բարի է, բայց չեն կամ դժվարանում են ընդունել, որ նա հենց Աստված է, որ մարմնով իրենց մեջ է, Աստված մարմինակած իրենց մեջ։ Ինչպես հենց խոսքն է ասում, չէ, Էմանուել, երբ որ Քրիստոս ծնվեց, ասում է կատարվեց այս մարգարեությունը, որ Աստված էր Քրիստոսի համար, Էմանուել, այսինքն Աստված մեր մեջ, այդ ծնունդով Աստված եկավ մեր մեջ։
Հենց անմիջապես, ասենց ասած, մարմնացած, ֆիզիկական մարմին ստացած մեկը, որը հենց Աստված էր, իր էությամբ, իր հոգով եւ ամեն ինչով։ Եվ իրոք այս հարցը տեսնում ենք, Տերն էլ չէր զիջում, այսինքն երբեք չէր ծածկում ու չէր էլ հետ քաշվում իր անունը դավանելուց, որ ես Աստված եմ։ Եվ դրա համար հանդարտ խոսք, խոսակցություն, կռիվ անգամ ուզում են քարկոծեին, տեղ կար ուզում են սպանեին շատ անգամներ։ Եվ վերջում էլ հենց դրա համար սպանեցին, որ ինքը դավանեց ես Աստված եմ, Աստծո որդի եմ, որ ինձ կտեսնեք Աստծո փառքով։ Բայց հետաքրքիր է ասենք, ինչու էր Տերը հատկապես այդ բանը, ասենք, շեշտում, կարևորում։ Իրոք սա կարևոր է։ Մեզ համար էլ կարևոր է, այն ժամանակվա ժողովրդի համար էլ կարևոր, բոլոր մարդկության համար կարևոր են։ Կարևոր է այս փաստը, որ մարդը հասկանա, թե ով է Քրիստոսը եւ նրան ընդունի այնպես, ինչպես որ նա կա։ Իրականում ով է նա, հենց այդպես ընդունի իր կյանքում։ Եթե այդպես չլինի, թեկուզ մարդը ընդունի օրինակ Հիսուսը իմ փրկիչն է, բայց չընդունի, որ նա Աստված է, նա փրկություն չունի։ Հավատա օրինակ ավետարանի վկայությանը, որ իրոք նա մեկն է եղել, որ իր մեղքերի համար կանգնել եւ պատասխան է տվել։ Իր հանցանքների պատիժը հենց Հիսուսն է վերցրել։ Նա մեռել է իր մեղքերի պատճառով, այսպես հավատա, բայց չընդունի, եթե Քրիստոսը Աստված է, նա փրկություն չունի, հավատացեք։ Թեկուզ այսքան բան ընդունի։ Տեսեք օրինակ Տերը ինչպես էր խոսում սրա մասին։ Հովանու 8-րդ գլխում 8-րդ գլուխ 23-25-րդ խոսքերը պիտի կարդամ։ Դուք ներքևից եք, ես վերևից եմ։ Դուք այս աշխարհքիցն եք, ես այս աշխարհքիցը չեմ, որովհետև եթե չհավատաք, թե ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Եվ նրանք ասեցին նրան. Դու ով ես? Եվ Հիսուսը ասեց նրանց. Այն, որ սկզբից ձեզ հետ խոսում եմ։ Տերը նախ ասեց, ինքը երկնքից է, Աստվածանից եկած է, բայց նաև ոչ միայն Աստծուց եկած է, այլ հենց շեշտեց այս փաստը. ես Աստված եմ, բայց ինչ ասեց, ասեց, եթե սրան չհավատաք, դուք ձեր մեղքերի մեջ էլ կմեռնեք։ Այսինքն որպեսզի ձեր մեղքերը ներվի, թողություն ստանաք, փրկություն ունենաք, դատաստանի չարժանանաք, ձեզ պետք է ընդունեք, որ ես եմ։ Մեկը կարող է ասել, բայց այդտեղ Տերը կարծես թե չշեշտեց, շեշտադրված չասեց, որ ես Աստված եմ, սա պիտի ընդունեք։ Բայց հենց այս անունը ես εμն եմ, դուք ինձ պետք է ընդունեք, ասում է, որ ես εμն եմ։ Սա ինքը խոսում էր հրեաների հետ, հրեաները լավ գիտեին, թե ով է այդ անունով անձը։ Ելից 3-րդ գլուխ 13-14 խոսքերում այս անունով ոնց որ անունը պարզաբանված է, հայտնի է արվում, Աստված իրեն հայտնում է այս անունով։ Սա այն պահն է, որ Աստված Մովսեսին պիտի ուղարկեր Եգիպտոս եւ պիտի նրա ձեռով իր ժողովրդին Եգիպտոսի ծանր գերությունից հաներ։ Եվ Մովսեսը վարանում էր, ասենց ասած վախենում էր եւ այսպես պատճառներ էր բռնում եւ այսպեսի մի խոսք էլ ասեց։ Եվ Մովսեսն ասեց Աստծուն. Ահա ես գնում եմ Իսրայելի որդների մոտ եւ կասեմ նրանց. ձեր հայրերի Աստվածը ինձ ձեզ մոտ է ուղարկել։ Եվ երբ որ ինձ ասեն, թե ինչ է նրա անունը, ես ինչ ասեմ նրանց։ Եվ Աստված ասեց Մովսեսին. Ես եմ, որ եմ, եւ ասաց. այսպես ասիր Իսրայելի որդներին, ինձ Էմը ուղարկեց ձեզ մոտ։ Այսինքն Աստված իրեն հայտնեց եմ, ես եմ։ Հետագայում տեսնում ենք, ոնց որ ասած, այս անունին հատուկ խոսքեր եւ ճանաչողություն։ Ես եմ կյանքը։ Ես եմ, որ կամ, կա եւ հավիտյան կլինեմ։ Ես Էմն եմ, հավիտենական գոյը։ Ոնց ասած, ամեն ինչի պատճառը, ամեն ինչի սկիզբը։ Եվ Տերը ստեղ հենց իրեն հայտնի անեց այդ անունով։ Եվ նաև խոսքի մեջ էլ ասեց, որ ասեցին դու ով ես, հրեաները որ վիճեցին, ասեցին դու ով ես, ասեց ես նա եմ, որ սկզբից ձեր հետ խոսում եմ։ Այսինքն ձեր հայրերի հետ, որ ես խոսել եմ, այն Աստվածն է, որ ձեր հայրերի հետ եմ խոսել։ Հենց սկզբից խոսողը, հենց այստեղ խոսողը, դրանից առաջ Աբրահամի, Հակոբի եւ այլ մնացած Աստծո մարդկանց հետ խոսողը, որ համարվում էին հայրեր Իսրայելի համար։ Եվ Տերը այո, էս ասեց, եթե դուք այսպես չընդունեք ինձ,
մեղքերի մեջ ձեր կմեռնեք։ Իրականությունը էս է, որ իրոք շատ կարևոր է սա մեզ համար մեր փրկության հարցում։ Ես լավ պիտի իմանամ, որ ինձ համար կարևոր է ոչ միայն իմանալ Աստծո լուրը եւ մասամբ ընդունել, այլ այն ամբողջությունը, որ Աստված ուզում է մենք ընդունենք։ Ոչ միայն ես պիտի իմանամ, որ Քրիստոսը այն անձն է, ինչպես խոսվեց, որ իմ մեղքերի համար մեռավ, որ իմ մեղքի պատիժը այդ ասած ասած հարվածը իր վրա առնի, ես ազատվեմ այդ հարվածից, հավիտենական տանջանքից, այլ նաև ես պիտի հավատամ, որ նա իմ Աստվածն է, երկնքից եկած Աստված է, եւ ես իրան իմ Աստված դավանեմ, իմ Տեր դավանեմ, եւ Հռոմեացիս 10-րդ գլխից կուզեմ խոսեմ, 8-ից 12-րդ համարները կարդամ ձեզ համար, որ հենց այդպիսի դա է ներկայացված, ասում է, բայց գիրքն ասում է, մոտիկ է քեզ խոսքը քո բերանում եւ քո սրտում, այսինքն հավատքի խոսքը, որ մենք քարոզում ենք, որովհետեւ եթե բերանով Հիսուսին Տեր դավանես եւ սրտովդ հավատաս, թե Աստված հարություն տվավ նրան մեռելներից կապրես, քանզի սրտով հավատում ենք արդարանալու համար եւ բերանով դավանում ենք փրկվելու համար, որովհետեւ գիրքն ասում է, ամեն ով որ հավատաս նրան չի ամաչի, որովհետեւ խտրություն չկա հրյայի եւ հույնի մեջ, որովհետեւ նույն Տերն է, Տերը ամենքի Տեր է, առատ ամենի վրա, որ կանչում են նրան, վասնզի ամեն ով որ Տիրոջ անունը կանչի, կապրի։ Տեսեք, փրկությունը, այսպես ասած, մարդու կողմից քայլը, որ պիտի մարդը անի փրկություն ստանալու համար, որ Աստված արդեն Քրիստոսով պատրաստել էր, ասեց սա է, որ մարդը պիտի ինչ անի, սրտով սրտանց հավատա Աստծո վկայությանը իր որդու մասին, Քրիստոսին վերաբերվող խաչի գործի մասին, Քրիստոսի անձի վերաբերվող։ Եվ ինչ ասում, սրտով հավատա եւ ինչ անի, բերանով դավանի։ Ինչ դավանի, Տեր դավանի։ Այստեղ ուշադրություն դարձեք։ Օրինակ, սովորաբար Սուրբ Գրքում կարան կարդանք տեղեր, որ անգամ սովորական մարդուն Տեր է ասում։ Օրինակ անգամ գրված է, օրինակ ասում է Սառան Աբրահամին որպես իր ամուսին, որպես իր գլխի Տեր, ոնց որ ասած, ընտանիքի գլուխ Տեր էր ասում։ Կամ մեկ ուրիշտեղ նայում ես մեկը անգամ Աստծո մարդը թագավորին ասում է Տեր թագավոր։ Լավ իմացեք, այս տերերը տարբերվում են այս բառը այն Տեր բառից, որ այստեղ դրված է։ Այստեղ գրված է ամենքի Տեր, չէ՞, որ ասում է, որովհետև նույն Տերը ամենի Տերն է։ Այսինքն այս տերերը իշխանություն են, Աբրահամը իր չափով իշխանությունը իր կնոջ վրա դրա համար գուցե Տեր անվանվի, մեկ ուրիշը գործի Տերա, ծառայողը իրան Տեր անվանի, այդ չափով, բայց ամենքի Տերը, ամենքի վրա իշխողը, կատարյալ իշխանություն ունեցողը դա Աստված է։ Այս կարգի Աստվածային Տեր։ Հայերենը մի քիչ այդ, ասենք, այդ հարցում աղքատիկ է բառապաշարը, բայց օրինակ ռուսերենի մեջ կա, չէ, Господь, որ մենակ Աստծուն է վերաբերվում, այդ Տեր անունը, Տեր է նշանակում։ Գասպադին, մեկ ուրիշ տեսակ էլ Տեր կա, բայց այդ Գասպադինը արդեն մարդիկ սովորական մարդունել են ասում։ Բայց որտեղ որ Աստծուն է վերաբերում, Господь։ Господь Бог, Տեր Աստված։ Այս Տեր լինելու մասն է խոսքը։ Այսինքն մենք պիտի ընդունենք Քրիստոսին Աստված, որ դավանենք, ասում ամեն Տիրոջ անունը կանչող։ Սա մենակես չի, որ այո, ես հրաժարվել եմ լսել, հնազանդվել, համաձայն եմ, որ դու ինձ առաջնորդ ես, թագավոր ես, բայց էսա որ քո տիրունական Աստվածային իշխանությունը իմ վրա ես հրաժարվել եմ ընդունեմ, որ դու իմ Աստվածը լինես, ամեն ինչը ինձ համար, եւ ես ամեն ինչում հնազանդվեմ քեզ։ Այս կարգով, այսպես կարելի ասել։ Իհարկե ինչու համար է սա կարևոր, որտեղ իրականության մեջ մարդու փրկությունը չի լինի, եթե մարդը չընդունի Քրիստոսին որպես Աստված։ Որտեղ իրականությունը սա է, միայն Աստված է փրկիչը, ուրիշ մեկը չի փրկիչ չի։ Իրականությունը սա է, որ միայն Աստված կարող էր այս մարդկային մեղանչական բնության մեջ գալ ապրել ու չպարտվել այս բնության մեջ գտնվող մահվան օրենքից։ Չմեղանչել եւ պարտություն չկրել, միայն Աստված դա կարող էր անել։ Իրականությունը սա է, որ միայն Աստված իր գնով, մարդացած Աստվածը կարող է մեռնել եւ իր գինը բավարարի ամբողջ մարդկության փրկության գին համարվի, բավարարի, որ փրկվի ամեն մարդ։ Երբ որ օրինակ
պատերազմի ժամանակ sense դեպքեր եղել են, որ գերիների փոխանակություն են արել։ Ասենք հիմնականում sense, եթե զինվորի հետ են փոխանակում, մեկը մեկի հետ, 10-ը 10-ի հետ։ 10-ը այս կողմից, 10-ը այն կողմից։ Բայց եղել է որ մի գեներալ են փոխանակել, մի գեներալին կարող է մի 1000-ի հետ փոխեին։ Նմանապես Աստված կարող է իր անձով ամբողջ մարդկության համար գին լինել։ Ինքը ստեղծողը, ինքը արարիչը, ինքը տերն ու հեղինակը իր ստեղծվածների համար կարող է ոնց որ մեկով ամբողջ մարդկությունը գնվեր։ Ուրիշ ոչ մեկ չէր կարող այս բանը անել։ Ոչ մեկ այս գինը չունի։ Սրա համար իրոք մենք պետք է Քրիստոսին ընդունենք մեզ համար որպես ոչ միայն մեր փրկիչը, այլ հենց այսպես իմ Տեր Աստվածը, որ նա Աստված է, որ իմ համար մարդ դառավ, մարմին ստացավ, Եվեկայում մեղքերի համար մեռավ, հարություն առավ եւ համբարձվեց երկինք։ Թոմասը, որ ընկավ Տիրոջ առաջին երկրպագեց, ինչ ասեց. Իմ Տեր, իմ Աստված։ Էսա Տեր ուզում ես Տիրոջ անունը կանչել, նշանակում է սա հասկանալով կանչել։ Որ Սուրբ Գիրքը, այսպես ասեմ, խոսում է դրա մասին ու բազմաթիվ են վկայությունը, որ Հիսուսը իրոք Աստված է, կատարյալ Աստված, բարմնի մեջ եկած, բազմաթիվ են դա։ Սերտողություն ենք անում, օրինակ, խմբերում տեսնում ենք, կարելի ասել, ամեն գլխի մեջ բազմաթիվ, ասենք, ավետանի յուրաքանչյուր գլուխ որ ունենք, բազմաթիվ վկայություններ, ուղղակի ձևով, անուղղակի ձևով, որ ասում է, ոնց որ սա ասի, իմացիր, Հիսուսը Աստված է, դու նրան պիտի որպես Աստված ընդունես։ Եվ կուզեմ ձեզ համար ուղղակի վկայություններ բերել Սուրբ Գրքից, որ հենց այդպես Աստծո ճշմարտությունը ասում է, վերջապես Աստծո խոսքն է ճշմարտություն, այսինքն ճիշտ ինֆորմացիան մենք այնտեղից կարող ենք վերցնել։ Ընդհանրապես Հիսուսի Աստված լինելը, որ նա իրոք կատարյալ Աստված է, հեղինակը երկինքի երկրի ստեղծագործության, որ Սուրբ եռամիասնության մեկ անձն է Աստված, եռամիասնություն է եւ այդ անձերից, երեք անձերից մեկը որդին է, Հիսուս Քրիստոսը, որ մարդացավ այդ անունով։ Որ նա այդպեսին է, ասենք, կարող ենք մենք իմանանք օրինակ նրա գործերից։ Տեսնում ենք, օրինակ Հիսուսը այնպիսի գործեր էր անում, որ ապացույց էր, որ ինքը Աստված է, մարդը մեկ ուրիշը չէր կարող դա անել։ Մեղքեր էր ներում, երկրպագություն էր ընդունում, ինքը հանգիստ մեռավ ու հարություն առավ իր խոսքը ասելով, ես կմեռնեմ եւ հարություն կառնեմ, այսինքն ինչ էր անում, մահվան վրա իշխանություն ունեցող, մահ իր համար խաղալիք էր, ոչ թե վերջ, ինչպես մարդու համար, որ սարսափելի է դա։ Այնպես նա աստվածային զորության իշխանության մեջ էր։ Իր բնութագրերը, իր կարողությունները ցույց էին տալիս այդպես, որ ինքը ով է։ Իր անունները, ինքը այնպիսի անուններ էր ասում, որ արդեն հայտնի էր դա, որպես Աստծո անուն, մեկ ուրիշ այդ անունը իրավունք չունի իր վրա դնի։ Եվ ասած թույլ էր չէր տա, որ դներ, եթե դրվել էր, պիտի հարվածվեր այդ մարդը։ Այդ ամեն ինչը վկայում է, որ Հիսուսը իրոք Աստված է։ Բայց ուղղակի համարներ, որ Սուրբ Գիրքը ասում է, ես սրա մասին այս համարները ձեզ համար կարդամ, օրինակ Հովանո ավետարանը, հենց որ սկսում է առաջի գլուխ, այսպես է գրված. Սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Նա սկզբում Աստծո մոտ էր, եւ ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Եվ շարունակության մեջ խոսում է, որ բանը մարմին հագավ, մեր մեջ եղավ, մենք նրան տեսանք, այսինքն Քրիստոսի մասն է վկայություն։ Այդ բանը, որ ասում է Աստծո մոտ էր եւ Աստված էր եւ Աստվածանից եկավ, տեսնում ենք Քրիստոսն է։ Բարձ ու հստակ, ոնց որ ասած բանով չէ, ուղղակի հասկացնելով կամ իդեով, ուղղակի հենց ասում է, որ Քրիստոսը Աստված է։ Մեկ ուրիշ տեղ կուզեմ կարդամ, Հռոմեացիս 9-րդ գլխից կուզեմ կարդամ ձեզ համար, 9-րդ գլուխ 5-րդ խոսքը։ Ասում է, որոնցից են հայրերը եւ որոնցից է Քրիստոսը մարմնի կողմանե, որ է ամենի վրա Աստվածը օրհնյալ հավիտյան։ Քրիստոսի անունը տրվեց եւ ներկայացվեց, ով է այդ անունով անձը, ասում է, որ է ամենի վրա Աստվածը օրհնյալ հավիտյան, բոլորի վրա Աստվածը, հավիտենական Աստվածը, օրհնյալ Աստվածը։ Կամ Գործք առաքելոց 20-րդ գլուխ 28-րդ խոսքը կուզեմ ձեզ համար կարդամ։ Արզգուշ կացեք ձեր անձերին եւ բոլոր հոտին, որի մեջ Սուրբ Հոգին ձեզ վերակացու դրավ, որ արածացնեք Աստծո եկեղեցին, որ իր այրունով ստացավ։ Ասում է,
Աստված իր այրյունով ստացավ իր եկեղեցին։ Mēs մենք գիտենք, ով այրյուն թափեց, ով մեռավ։ Քրիստոսը, Սուրբ Երամայության որդի անձը, որ եկավ մարդացավ եւ այրյուն չէ թափեց։ Եվ այդ այրյուն թափողին, որ իր այրյունով ասма գնվեց եկեղեցին, անվանում է Սուրբ Գիրք այստեղ ինչ Աստված։ Իր այրյունով ասма բանը գնեց։ Մեկ ուրիշ տեղ կարդամ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 5-րդ եւ 6-րդ խոսքերը։ Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որ էր Քրիստոս Հիսուսումն էր, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը։ Տեսեք, խորհուրդ է տալիս, ասենց ասած պատվեր է տալիս Քրիստոսի նման մտածել եւ ներկայացնում է ով էր ինքը եւ ինչ արեց, ինչ մտքի տեր էր։ Իհարկե շարունակության մեջ ասում, ինքը ասում է այսքան բարձր ու մեծ էր, բայց խոնարհվեց։ Ինչ ասեց, ասեց, որ Աստծո կերպարանքում լինելուն Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այսինքն ներկայացնում է Քրիստոսը մեկն էր, որ Աստծուն հավասար էր։ Կատարյալ հավասար ամեն կարողությունով, զորությունով, բնութագրերով Աստծուն հավասար մեկ Աստված։ Աստված էր ասում իր ամեն ինչով եւ հավասար ամեն ինչով, բայց հետո շարունակում է, նա իջավ, ցածրացավ, ոնց որ ասած իր այդ երկրպագ փառաբանությունը, այդ փառավոր դիրքը թողեց, իջավ ծառա եղավ, որպեսզի մեզ փրկի։ Դե պետք չդադարեց դրանով Աստված լինելուց, դիրքի մեջ ցածրացավ, բայց մնաց Աստված կատարյալ։ Կամ մեկ ուրիշ տեղ Եբրայեցիս առաջի գլուխ 5-ից 8-րդ խոսքերը կուզեմ կարդամ։ Որովհետև հրեշտակներին որին ասաց երբեք իմ որդին ես դու եւ այսօր ծնեցի քեզ եւ դարձյալ ես նրան հայր կլինեմ եւ նա ինձ որդի կլինի։ Եվ նորից երբ որ Անդրանիկին աշխարհ կմցնե ասում է երկրպագեք նրան բոլոր Աստծո բոլոր հրեշտակները։ Եվ շարունակության մեջ էս ասում 8-րդ խոսքից, բայց որդուն ասում է. քո աթոռը ով Աստված, մինչև հավիտյանս հավիտենից է, քո թագավորության գավազանը ուղիղ գավազան է։ Որդուն Հիսուս Քրիստոսին ուղղված վկայությունը հենց հոր կողմից, Աստծո կողմից, Հայր Աստծո կողմից, ինչ ասում, քո աթոռը ով Աստված։ Պարզ ոնց որ ասած ուղղակի Հայր ասում է Քրիստոս դու Աստված ես եւ քո աթոռը հավիտենական աթոռ պիտի լինի, քո թագավորությունից։ Մեկ ուրիշ տեղ առաջ Հովհաննես 5:20-ը պիտի կարդամ ձեզ համար։ Այսպես է գրված. Եվ գիտենք, որ Աստծո որդին եկավ եւ մեզ միտք տվավ, որ ճշմարիտը ճանաչենք եւ ճշմարիտում ենք։ Այսինքն նրա որդու Հիսուս Քրիստոսում է։ Նա է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը։ Տեսեք, վկայություն տվեց Քրիստոսի մասին, որ նա է ճշմարիտ Աստվածը, նա է հավիտենական կյանքը։ Եվ Հռոմեացիս 14-րդ գլուխ 9-12-րդ խոսքերում ասում է, որ ժամանակը գա բոլորը դա կասեն։ Բոլորը, ամեն բերան, Աստված երթում է, երթվել է։ Իսկ Աստծո երթումը անխափան է։ Աստծո երթումի կատարումը ոչ մի բանից կախված չի, Աստված ինչ երթվեց, նա կկատարի։ Եվ երթումը սա է, որ ամենքը պետք է Քրիստոսին Աստված դավանեն։ Ամեն լեզու։ Հիմա տեսնում ենք այդպես չի։ Հիմա տեսնում ենք, որ շատերը անպատվում, անարգում են, մերժում են։ Անգամ խումբ կա Եհովայի վկա կոչվածները, որ նրանք Աստծուց չեն, թեկուզ Աստծո անուն են իրանց վրա վերցրել, այլ չարիսն են բացարձակ։ Որտեվ դուք տեսնում եք, իրանց գործը հիմնականում սա է, ոչ թե մարդկանց փրկության հասցնեն, այլ մարդկանց համար այնց պատնեշներ ստեղծեն, մարդը որ երբեք չհասնի փրկության։ Մենք տեսանք, փրկության կարևոր բաղկացուցիչը սա է, դու պիտի Քրիստոսին Աստված ընդունես, Տեր կանչես, Աստվածային Տեր։ Նրանք հակառակն են անում, որ տունը մտնում են, իրենց հիմնական նյութը, խոսակցությունը սա է, որ հանկարծ չընդունես նրան Աստված։ Ասում են փրկիչ ընդունի իբր թե, այսինքն նրանով քեզ Աստված փրկում է, բայց նրան երկրպագել Աստվածային պատիվ տալ թույլ չեն տալիս։ Այսինքն սրանք մարդկության թշնամիներ են, սրանք ոչ թե փրկության լուր բերողներ են, սրանք մահվան խոսք բերողներն են։ Համենայն դեպս էս է, ժողովուրդ ջան, կգա ժամանակ բոլորն էլ կասեն։ Բայց
Երանի են մարդուն, որ այս երկրի վրա կհոժարվի, որպեսի ոնց որ ասած հավատալով կանչի Տիրոջը իր վրա, այդ անունը իր վրա, որպես իր Տեր ու իր Փրկիչ։ Երանի նրան։ Որտեղ նրանն է Աստծո բոլոր օրհնությունները, նրանն է հավիտենական կյանքը, նա իշխանություն կունենա Աստծո հետ ապրելու, Քրիստոսի հետ ապրելու հավիտյան երկնքում, ազատվելու կորուստից։ Եվ կուզեմ այդ համարը հենց կարդամ ուղղակի Հռոմեացիս 14-ի 9-12-ը ձեզ համար, Վասնզի նույնիսկ նրա համար էլ Քրիստոսը մեռավ եւ կենթանացավ, որ մեռելների եւ կենթանների վրա տիր է։ Բայց դուք ինչու համար ես դատում քո եղբորը կամ ինչու ես քո եղբորը անարգում, որովհետեւ ամենքս այդ Քրիստոսի այցանի առաջ պիտի կանգնենք։ Որովհետեւ գրված է. Ես կենթանի եմ, ասում է Տերը, որ ամեն ծունկ ինձ պիտի կրկնվի եւ ամեն լեզու խոստովան լինի Աստծուն։ Ուրեմն մեզանից ամեն մեկը իր անձի համար պիտի հաշիվ տա Աստծուն։ Շատ եք, երբ որ ասում եմ, որովհետև ես կենթանի եմ, ասում է Տերը, սա երթման մի հատ ձև էր, որ Աստված ինքը երթվում էր, իր անձով էր երթվում։ Մենք որ ասենք մարդը, որ ժամանակին թույլ է տրված էր երթվելու, ասում էր ամենաբարձրով Աստծով երթվի, իսկ Աստված իրանից բարձր մեկը չունի եւ իր անձով էր երթվում։ Եվ ստեղ Քրիստոսի մասնավկայություն ասում է, երթվում եմ, որ այս բանը կլինի։ Ամեն ծունկ պիտի կրկնվի, այսինքն ծռվի, խոնարհվի եւ ամեն լեզու, ամեն հարցը մենակ ընդունողների մասին չի կամ սիրով Տիրոջը, ասենք, հնազանդվողների մասին չէ, այլ անգամ հակառակվողներ, չար մարդկանց ամենքը պիտի ինչ անեն, խոստովան լինեն Աստծուն, այսինքն խոստովանեն Աստված լինելը, այսենց։ Այս հատվածը արեմտահայերենում ավելի պարզ է եւ հստակ երևում է, որ պիտի խոստովանեն, որ Քրիստոսը Աստված է։ Տերը նեղություն քաշեց, չարչարան քաշեց, հալածվեց, բայց ինչպես ասեցի սկզբից իր անձը չուրացավ որպես Աստված, բայց դա առաջին հերթին մեր համար էր պետք, հենց։ Որպեսզի հայտնի դառնա, որ ինքը Աստված է եւ մենք կարողանանք նրան Աստված ընդունելով փրկվենք։ Թող Աստված օրհնի, որ մենք էլ ընդունենք այս օրերի մեջ չլսենք այդ չարախոսներին, ինչպես որ ներկայացրեցինք, եւ իրոք ունենանք փրկություն եւ օրհնություն Տիրոջից։ Աստված օրհնի մեզ։ Կուզեմ, որպեսզի հենց այս հարցի հետ կապված աղոթք անենք։ Խնդրենք Տերը օգնի մեզ, որպեսզի մենք սրտանց հավատանք Քրիստոսի Աստված լինելու ճշմարտությանը եւ սրտանց ընդունենք նրա իշխանությունը, Աստվածային տիրությունը մեզ վրա։ Աղոթք անենք։